inerții este ciocul. Vezi paua în ciocul, vezi șapul de sale în potă, din aică pe potă. Șapul din asper caraba, vezi cele din șocul șapa, vezi până pe bohota, hincionii, orice zbata. Բարև ձեզ հեռուստադիտող բարեկամներ, մեր տուն ու տեղ ծրագիրն է եթերում։ Այսօր ես զրուցելու եմ հին շիրմաքարերի արձանագրություններ ուսումնասիրող Հրաչիկ Հարությունյանի հետ։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, մեր հրավերը ընդունելու համար։ Ես ձեզ հիշում եմ դեռ խորթային տարիներից, դուք աշխատում եք ոստիկանությունում։ Ինչպեսի շրջադարձ տեղի ունեցավ, ինչ եղավ, որ դուք սկսեցիք զբաղվել այս հուժ կարևոր գործով, դա այդ հարցը ինձ միշտ հետաքրքրել է և չեմ կարող չտալ։ Ինձ արդեն շատ ուշ ես տեղեկացել եմ, որ ոստիկանությունում իմ աշխատելը և ես գործին համատեղելը շատերին է հետաքրքրվել։ Մինչև ձեր այդ հարցը բարձրացնելը տարիներ առաջ, երբ մենք հանդիպեցինք Շահումյանի պուրակում ես և Մաքսիմ Հովանիսյանը, գրող հրապարակախոս, շատ խելոք զրուցակից արցախցի իսկական բարի սպունի մաստով մարդուն, բարևեցինք, ես հիշնում էի ներքև, ինքը գնում էր դեպի հրապարակ։ Հանկարծ կանգնեց ու ձայնեց։ Այդ տղա, ոստիկանությունում քանի տարի ես ծառայել։ Ասացի, բոլոր հաշվարկներով 25 տարի, երկու ձերքի ափերը իրար թեթևակի ենպես խփելու նման շփես, թե ասմա, այդ ինչքան տարիներ ես կորցրել, ազգին ահագին օգուտ կտայիր այդ տարիներին։ Ասացի, ձեր հարցը շատ լավ էր և պատասխանել դուք տվիք, բայց ընտեղ էլ ես շատ մեծ դասեր եմ քաղել, շատ տարբեր բնավորության տեր մարդկանց հետ եմ շփվել, աշխատել եք, ծառայել եք հայրենիքին, իհարկե։ Այնտեղ էլ իմ պարտականությունները, ես շատ նորմալ այն մարդկային բոլոր դրույթների ռամկաներում կատարել եմ և այսօր էլ պատվով քայլում եմ քաղաքում։ Ասաց, ճիշտ ես ասում, բայց շարունակիր։ Ինձ հետաքրքրեց և այդ քայլին մողողը եղավ մի հատ արձանագրություն պարունակող, մոտ մեկ քառակուսի մետր չափսեր ունեցող քար, սպիտակ, Շուշի բենզալցակայանից ոչ հեռու, ճամփեզրին ընկած, երեսն էլ արդեն տերևներով թեթևակի էլ հողով պատված։ Եղանակը մարախլապատ էր, չասես ես կանգնել էի հենց այդ քարի կողքին, մի քայլ կողքի արեցի, արդեն ոտիս տակ քայլն էր, ոտքը սայթաքեց մի սպիտակ կատնագույն հետ թողնելով, տեսա, որ դա չէ, սովորական քար չէ, սկսեցի մի փայտի կտորով բացել, արդեն բացվեց գրություն, ինչքան առաջ էի անցնում, այնքան շատանում էր։ Ինչ գրություն է։ Գրությունը թողեցի մնաց, գնացի տուն, բայց ինչպես ասում են, ուշքս, միտքս տեղում մնաց։ Որոշ ժամանակից հետո ես նորից եղա, ասացի, բա այստեղ այսպիսի մի բան ա եղել, մի հետաքրքրվեմ, տեսնեմ, բացվեց մի մեծ արձանագրություն, բայց մոտս ոչ մի բան չկար, ոչ գրիչ, ոչ թղթի կտոր։ Ասացի, լավ, հատուկ ես կգամ մի այս արձանագրությունը։ Դա Շուշին ազատագրելուց հետո էր։ Շուշին ազատագրելուց հետո էր, այո, տրանսպորտ չկար, բոլորը Ստեփանակերտ Շուշի ավտոճանապարհը հատում էին ոտքով, թե բախտներս բերեր, մի ավտոճամփին կպատահեր, թե չէ, գնալ գալը արդեն պարզապես ոտքով էր։ Թղթով գրիչով ներկայացա, բայց ինչ անեմ, համարյա գետնին հավասար էր քարի երեսը, ասաց, մի կերպ է պարկեցի, պարկազդիրքում լրիվ արտագրեցի, բայց առանց այդ պահին իմաստը իմանալու, թե այդ ինչա, ինչ չի, ասացի, լավ, տանը կզբաղվեմ, կտեսնեմ ես ինչ ասում։
այս արձանագրությունը։ Ստացվեց այնպես, որ այս արձանագրությունը ինձ, ինչպես ասում են, թև տվեց, որ ես սկսեմ աշխատել, սկսեմ զբաղվել իմ հենց այդ հարցերով։ Բայց իմ և հեռուստադիտողի հետաքրքրասիրությունը շարժեցիք, այնուամենայնիվ ինչ արձանագրություն էր դա, որ… Արձանագրությունը շատ հոյակապ արժեքավոր արձանագրություն էր։ Պարզվում է, որ Մայիլյանների գերդաստանից մի բախվաբնակ իր ընտանիքի, իր տիկնոջ, իր զավակների անունից կանգնեցրել է աղբյուրի վրա, իսկ աղբյուրն էր բերել էր իր ծախսերով, լսել ենք, մենք ասում ենք գանձասար, գանձասար ասելով մենք պատկերացնում, հասկանում էինք այսօրվա վանական համալիրը, բայց չէ, պարզվեց, որ խոսքը մի այլ գանձասարի մասին է, այդ գանձասարը վանական համալիրից վերև ջուղ է եղել, այդ ջուղի էլ ինքը բնակի չէ եղել, բայց ժամանակին հանգամանքների բերումով տեղափոխվել է Բաքու, այնտեղ հաստատվել և որոշել նրա մոտ մտահղացում է եղել, որ ջուր բերի և վանականների համար և նրանից բաժին հանի նաև նրանից հարավ ստորոտում գտնվող Վանք ջուղի անջուր մնացած բնակության համար։ Այստեղ արդեն մեր տղաներից արդեն Բաքվից տեղափոխված կային էլի Վանք ջուղից, որ այդ մասին խոսեցի, թե ասմա, վայ, թունգի աղբյուրի արձանագրությունն է, ասացի, ինչ թունգի աղբյուրը, թե ասմա, թունգով ասմա, Վանքի համար, ջուղի համար, աղբյուր են բերել, բայց չգիտենք, ով է բերել, և ստացվել է, որ այդպես է, ես արդեն իրազեկեցի, վանահայրն էլ տեղեկացավ Տեր Հովանեսը, տրանսպորտ բերեց, քարը տեղափոխեցինք հենց գանձասարի վանական համալիր, որպեսզի տեղադրեն աղբյուրի վրա, Շուշիից տարանք, այո, Շուշիից տեղափոխեցինք, տարանք ենտեղ, և մինչև օրս այդ քարը թիկնած է մուտքի պատին վանական համալիրի, գանձասարի, թե որտեղ են տեղադրելու, ինչ չեն անելու, բայց փաստը մնում է, որ այդպիսի դեպք եղել է, այդպիսի բարեգործություն եղել է։ Որքան ես տեղյակ եմ ձեր գրքերից, դուք դրանք նվիրել եք նաև ինձ, հիմնական ուսումնասիրությունները ձեր Շուշիում և նրա շրջակայքում եք կատարում։ Ասեմ, այստեղ ինչումն է կայանում, ես մեծ սիրով կգնայի ուսումնասիրություն կկատարեի նաև պատմական ջուղ Կուսապատում, Խծաբերդում, երկու տեղերն էլ շեշտվել են իր ժամանակին Սերո Խանզադյանի կողմից, բայց ցավոք ես ոտքով չեմ կարող հասնել և ոչ ոք էլ չի կարող հասնել Կուսապատում, բայց ասել եմ, ես միջնակարգ կրթություն ստացել եմ Շուշիում, Շուշիի նիստուկացին, ներս ու դուրսին, ներսին էլ, շրջապատին էլ ես լավ քաջատեղյակ եմ։ Ձեր երկիրն է, դուք Վերքաձորի շրջանի ենգիմարգյուրն եք ծնվել։ Բայց մարդկա երբ ջուղի սահմաններից ես արձունում, իր սեփական ջուղի սահմաններն էլ չգիտի։ Դա էլ կա։ Բայց ես ինձ շատ է հետաքրքրասեր եմ եղել մանկուց, մի սիրել եմ ունկնդրել են հասակավոր մարդկանց զրույցները, երբ պապիս դարբնոցի մոտ հավաքվում էին, չէին էլ ասում, չէին էլ արգելում, հետաքրքիր էր լինում դրանց զրույցների միշտ հին դեպքերի մասին։ Այսինքն զուտ հետաքրքրասիրությունից դրթված և նաև գիտակցել եք այդ աշխատանքի կարևորությունը, որ արել եք։ Ես ասեմ, ինչպես եմ գիտակցել, քանի որ ես տեղյակ էի, որ արդեն քանդելու վարպետությունը թուրքերի մոտ զարգացել էր, քանդում էին, ինչ հայկականեր ձգտում էին վերացնել, իրեն պատկերացումն է, դա, և ես դրանում շատ համոզված եմ, ասացի, վայ թե Շուշին ազատագրվի, գնանք տեսնենք, ոչ մի բան չկա, ինչով ենք ասելու, որ ես մեր Ղարաբաղն է, ես մեր Շուշին է, ես էլ մենք ենք, հայկական է, դուք պատկերացրեք, ենտեղ ես
հայտնաբերել եմ, ի հայտ է եկել մի քանի շիրմաքար, որի մեջ շեշտվում է Շուշիի քրիստոնյա հայկական քաղաքի բնակիչ Էսինչ Էսինչյանի շիրմաքարը։ Այդպես բառացել գրված է, եւ կարծեմ դրանցից մեջբերումներ կատարված են նաեւ այս վերջին գրքի մեջ, 13 թվականին հրատարակված գրքի մեջ, Շուշի քարեղեն անխոս վկաներ։ Եվ ես ձգտել եմ քարերը խոսացնել մեկ-մեկ, այն բարերով ասել, այն ինչ իրենցից ներկայացնում էին հանգուցյալները։ Քարը խոսում է, չէ՞։ Քարը արդեն խոսեց, քարը խոսեց եւ շատ բան ասեց, շատ բաների մասին տեղեկություն տվեց մեզ, որի մենք անտեղյակ էինք։ Սրանք իրեղեն ապացույցներ են, այո, որ ուրիշ ոչ մի բան, ասել եմ նկարել, տնել ցանկացած դիվանների գետի առաջ սեղանին, որ խնդրեմ, այսպես մի բան եմ հա ուզում հարցնել։ Ես այսօրվա պես հիշում եմ 92 թվականի մայիսի 9-ին, երբ մենք մտանք Շուշի առավոտը, այո, եւ նկարահանումներ էին կատարում ճանապարհի Շուշի մուտքի մոտ աջև ձախ կողմերին այդ գերեզմանակարերը, եւ երբ ինքնաթիռը ռմբակոծում էր, մենք նույնիսկ պատսպարվեցինք այդ գերեզմանակարերի եւ դրանք պաշտպանեցին մեզ։ Այսինքն ազերի թուրքերը գիտակցաբար այդ գերեզմանները փորձել են ծածկել, չէ՞, ակացաններ էին այնտեղ արհեստականորեն աճեցրել էին, որպեսի ջնջային հայկական հետքերը։ Հայկական գերեզմանատների երկու վիճակին էլ ես ականատեսն եմ եղել։ Այդ գերեզմանոցները 60-ական թվականներին, ես Շուշիում սովորելու ժամանակ տեսել եմ շատ մաքուր վիճակում, մաքուրից էլ մաքուր վիճակում։ Երբ մեն 62 թվականներից ի վեր, մինչև 66 թվականը ես սովորել եմ այնտեղ։ Կանաչից բացի, հետո արհեստականորեն կանաչից բացի ոչ մի բան չի եղել։ Եվ այդ կանաչն էլ ահագին բարձրանում էր համարյա շիրմաքարերին հավասար, այն միջին բարձրության շիրմաքարերին հավասար։ Եվ մարդիկ այնտեղ խոտը հնձում, հավաքում էին, օգտագործում որպես անասնակեր։ Բայց 72 թվականին, թե 73 թվականին մեծ շրջադարձ կատարվեց։ Հայաստանում ծնված, Բաքվում աշխատող, Բաքվում էլ ապրող ոմն Գաշամ Ասլանով ընտրվեց, նշանակվեց Շուշիում առաջին քարտուղար։ Ես իմ ականջով լսել եմ, որ ակտիվի ժողովում մի անգամ նեղ շրջակ պատի ասեց, տնկեցեք տարբեր տեսակի ծառեր, ինչ ուզում եք տնկեցեք, այդ ճանապարհի եզրին, իրեր խոսքերն եմ ես թարգմանաբար ներկայացնում, գնացող եկողներ շատ են լինում քաղաք, թող չտեսնեն այդ վիճակը։ Այդպես էլ կատարեցին, տնկեցին, խոսող էլ չկար, ոչ ոք, ոչ մի բան, ոչ մի բառ ձայնհանող հայությունը ես նկատի ունեմ, որպես բողոքի նշանելի։ Ուսումնասիրությունների ժամանակ ես համարյա հատված-հատված փոքր-փոքր մաքրել եմ, 5 տարի ես ուսումնասիրել եմ այդ տարածքը, 5 տարվա մեջ զորրով ես կարողացել եմ հազիվ մաքրել, զուտ նրա համար, որպեսզի շիրմաքարերը բացվեն, արձանագրություններն արտագրեմ, տանեմ տուն, այնտեղ արդեն կաշխատեմ։ Այն, ինչ դուք անում եք, իսկապես դժվար է գերագնահատել, հիմա եւ արել եք, հա, ու շարունակում եք անել։ Այո։ Որքան էս տեղյակ եմ, հիմա դուք նոր գիրք եք պատրաստում, կամ պատրաստել եք արդեն, այն արդեն պատրաստ է երևի թե տպագրության, ինչ գիրք է դա, ինչի մասին է եւ ինչ փուլում է։
Ես ասեմ, արձանագրությունները, որ հավաքեցի գրքի տեսքով արդեն հրատարակվեցին հայերեն, ռուսերեն։ Մի օրինակ էլ առանձին Երևանի պետական համալսարանը հրատարակեց Յուլբենգյան ֆոնդի հաշվին, Զավեն Եկավյանին ևս իմ շնորհակալությունն եմ ուզում հայտնել այդ կապակցությամբ, երբ մի ցանկ ներկայացրին, որպեսզի ֆինանսական օգնություն ցույց տան, բայց ոչ ֆինանսներ ներկայացնելով, այլ գործ կատարելով։ Այդ ցուցակի մեջ ասում են եղավ նաև իմ ազգանունը, ոչ թե իմ ազգանունը, այլ գրքի անունը։ Ասում են տեղից, Լիսաբոնից զանգեց, ասեց, Շուշի գրքի հաշվարկը կատարեցեք, ներկայացրեք մեզ։ Հաշվարկը կատարեցին, զանգեցին ինձ, թե ասում շուտ արի, գիրքը պիտի տպվի։ Գիրքը հրատարակվելուց հետո, չնայած գործը կատարել էի ես, որպես ընթերցող արդեն գիրքը առած ձեռքս ու սկսեցի ընթերցել, բայց ընթերցում էի էլի զննելով։ Այստեղ մի միտք ծագեց մոտս, որ այստեղ կան ազգանուններ, որ այսօր շրջանառության մեջ չկան։ Ասացի, ես պիտի ազգանունների ծագումնաբանությամբ զբաղվեմ, տեսնեմ, որտեղից են եկել, որտեղ են մնացել, կամ դեպի ուր են մեզ տանում։ Այդ գործը ստացվեց, ես այբուբենական կարգով դա ստացեցի և մի որոշակի ծավալ ստացվեց իմ հաշվարկով, որ համեմատում եմ նախորդ գրքերի հետ, մի 20-22 տպագրական մամուլանոց գիրք պիտի ստացվի, բայց այն արդեն ստացվել է ձեռագիր, թե կավելանա, այդ արդեն կախված է մեր այսօրվա մամուլից, հեռուստատեսությունից, որ դուրս են գալիս, ի հայտ են գալիս ինձ համար նոր ազգանուններ, մի անգամ այն, որ արդեն պիտի տրանսվրա ես աշխատեմ, տեսնեմ այդ ինձ համար նոր ազգանունը ինչ է։ Այսինք խոսքը ազգանունների ծագումնաբանության մասին է։ Եվ նրանց իմաստի, թե ինչ իմաստ։ Այդ կան ազգանուններ, որ տալիս են արհեստի մասին տեղեկություն։ Այ ունենք ազգանուն Բիլիզիկյան, բայց մեր տարածաշրջանում հիմա այդ ազգանունը չկա։ Ղասաբողլյան հասկանալի է, այո, ֆուտբոլիստ ենք մենք ունեցել, ուրեմն նշանակում է մսագործի որդի բառացի, բայց ես ինձ համար որոշ դեպքերում անհասկանալի է, թե ինչու դրանց հայկական տարբերակով չեն գրվել։ Թող մնար այդպես, այս արդեն հասկանալի է, արհեստը հետո թող մնա արհեստ իր տեղը, բայց արդեն մեր այն հայկական ջիղը, հայկական ինչ ասում են գիծը պիտի իրեն տեղով տանենք, որպեսզի ընթերցողը, հարցնողը իմանա, որ ազգի ներկայացուցիչի մասին է խոսքը։ Այն նպատակը ստա է։ Հիմա ինչ վիճակում է գիրքը, այսինքն այն պատրաստ է տպագրության։ Գիրքը ձեռագիր լրիվությամբ պատրաստ է, համապատասխան մեկնաբանությունները կատարված են լրիվությամբ։ Դուք այն սերնդի ներկայացուցիչն եք, որի կյանքը թերևս կարելի է բաժանել մինչև 1988, այսինքն մինչև Ղարաբաղյան շարժում և դրանից հետո, համաձայն եք այս տեսակետ։ Այո, երբ շարժումը սկսվեց, ես գտնվում էի ներքին գործերի հերթապահ մասում։ Երեկոյան ժամը 10-ի կողմերն էր, արդեն ամեն ինչ վերջացրել էի, լրիվ պատրաստ էր։ Դուք որ օրը նկատի ունեք։ Հենց են շարժման հենց առաջին օրը, մենք անտեղյակ։ Այսինք երբ ժողովուրդը դուրս եկավ հրապարակ, այդ օրը նկատի ունեք։ Հենց այդ օրվանից։ Ուրեմն, օգնականը թե ասմա, ընկեր Հարությունյան, վերջացրել ես Երևումա, արդեն մադյանները մի կողմ ես դրել, մի թեյ պատրաստենք մեկական բաժակ։ Մինչև թեյը կպատրաստվեր, մինչև մեկական բաժակը ասպարես կգային, բոլոր հեռախոսները սկսեցին զանգել միաժամանակ, քաղաքի տարածքից, եղավ նաև Բաքվից,
ներքին գործերի նախարարության հեռախոսները սկսեցին զանգել։ Զանգեց նաև կառավարական հեռախոսը բարձր հաջողականության։ Սկսեցի պատասխանել։ Եվ ինչ։ Արդյունքում ստացվեց, որ մենք գտնվում ենք ինչ-որ մի տեսակ փոփոխական վիճակի մեջ։ Այստեղիմ առաջ մի հարց պահանջ դրվեց վերուստ Բաքվից, թե ասում է մի հատ հեռախոսադիր, որ Ստեփանակերտում սկսվում են մասսայական անկարգություններ։ Ասացի, որ անկարգություններ լինեն, մինչև դուք հետեղ տեղեկանալը, ես ներսում եմ, ես տեղեմ, պիտի ես տեղեկանայի, բայց նման նշաններ չկան։ Քաղաքը ապրում է իր բնականոն կյանքով, հանգիստ խաղաղ։ Նորից զանգեցին մինչև մի կես ժամ, մի քանի անգամ։ Այստեղ արդեն իմ համբերությունս հատեց, ասացի, արդեն խոսում էին նախարարի անունից, որ նախարարը պահանջում է, որ այդ թեմայով մի երկտող։ Արդեն որ համբերությունս հատեց, գիշերվա ժամը 3-ը կլիներ երևի, ասացի, միացրեք նախարարին, թե նախարարը տեղում չի, նախարարը գտնվում է ուրիշ տեղ։ Մինչև առավոտ այդպես վիճաբանություններ եղան իմ և նրանց միջև, Բաքվի հերթապահ մասի միջև։ Հերթափոխ եղավ առավոտը, դուրս եկանք, արդեն պիտի իջնենք քաղաքի կենտրոնական փողոցով։ Երբ հասա Շահումյանի պուրակին, տեսա երկու փոքրիկ տղա կանգնած, ինչ որ լոզունգ են բացում։ Ասացի, երևի միջոցառում կա, էլի։ Դա փետրվարի 13-ն էր առավոտը։ Ի՞նչ անգնացինք առաջ, առաջացանք, տեսա արդեն մայթերը թողած, այն երթևեկելի ավտոների երթևեկելի մասով ուսանողներ են բարձրանում։ Դե իրար էլ լավ ճանաչում էինք, գյուղատնտեսական տեխնիկումի ուսանողներն էին։ Ես էլ գործով խնդրանք կար, պիտի գնայի այսօրվա համալսարան, ինստիտուտը։ Գնացի, մտա շենքը, Մովսիսյան Համլետին պիտի հանդիպեի։ Այո, զուտ անձնական խնդրանք, մեր համաջուղացին է և բարեկամ։ Բոյով էր, բոլորի մեջ լավ էլ երևում էր, որտեղ ես նայես։ Համալսարան նույն էս դուրս եկա։ Երկու ձերքով էսպես ուսանողներին դուրս էր բերում։ Հանկարծ որ համազգեստով իզ նկատեց, թողեց, առաջացավ, թե ասմա, կործուն ես էստեղ, դու դուրս եք գնա։ Ասացի, ամոտը դեմ եկել, Համլետ, հետ ինչ ես ասում, թե ասմա, ինչ է եղել։ Ասացի, դե Լենինգրադում սովորող մի ուսանողի համար եկել եմ մի գրավոր խնդրել, որ հարց լուծես, թե ասմա, տետր, գրիչ, արդեն բերել ենք հետներս, հանեցի տվի, ծալես դրես ծոցագրպանում, թե ասմա, գնա, երկու օրից հետո կգաստանես։ Լավ, դուրս եկանք, իրենք էլ գնացին, այդպես սկսեց շարժումը և մենք համառ պայքարով մեր խոսքին հաստատ մնացած, բերինք հասցրինք համարյա իրեն ավարտին։ Հաջողություններ լինի մեր ժողովրդին, մեր ազգին, որպեսզի կարողանանք, սա մեր վերջին շանսն է, կարողանանք մեր գործը տանենք իրեն իսկական ավարտին հասցնենք։ Կկարողանանք, կարծում եմ, որ մեկը չի կասկածում դրանում և իրավունք էլ չունենք կասկածելու։ Եվ մեր վերջին հարցը, հա, ավանդական որ տալիս եմ հյուրին, ի՞նչ է ձեզ համար մեր տուն ու տեղը։ Մեր տուն ու տեղը չգիտեմ ում համար ինչ, բայց կարծեմ շատերի համար, այդ թվում և իմ համար մեծ սրբություն է, սա մի սրբավայր է, այն սրբավայրն է, որից մենք երես թեքելու իրավունք չունենք, այլապես
կկործանվենք եւ մենք եւ մեր պատմությունը եւ ամեն ինչ։ Դրա պարզ վկան է այսօրվա Նախիջևանը։ Այդ մասին արդեն ես չեմ ուզում ծավալվել, բոլորը տեղյակ են, ինչ է կատարվել Նախիջևանը։ Նախիջևանի հետ կապված էլի երեխա ժամանակս ես հիշում եմ, Մովսես Յախշունցը դասընկերներ ուներ, Համոսահյան եւ Սաղաթել Հարությունյան, միասին են սովորել, եկել էին հյուր, հորս էլ էին կանչել, մենք էլ երեխաներ էինք այնտեղ, մեզ համար պտտվում էինք, խոսեցին, խոս բացվեց այն մասին, ուզում էին Սափարյան Մովսեսին, Յախշունցին տանեն իրենց մոտ Բաքու, Բաքու եմ ասում, ներողություն, Երևան, թե ասում արի այնտեղ այդ ձերքը թափովելի կաշխատի, ինչ կա որ այն ճաշասեղանին հենց, թե ասում արա, բա դու քեզ չեք համաչում, իրա խոսքերն է, ես ստեղ արդեն պիտի ասեմ, թե ասում Մովսես ինչ ա պատահել, արա ձեր աչքի դեմ ասում Նախիջևանը այն օրը գցեցին, դուք էլ այնտեղ լուր մուր նստա, ադե բաբենք ինչ անեն, կառավարություն կա, ես մեկ կա, այն մեկ կա, թե ասում թուղթ էլ կար, գրիչ էլ կար, մի երկու բար գրեիք, ուղարկեիք վերևները, Մոսկվա ուղարկեիք, այնտեղ արդեն մի բան դու կարած կլինեք, մի ինչ որ բան էլ իրենք կարած կլինեին եւ Նախիջևանը այդ օրը չեր ընկնի։ Այո, հաստատ թող լավ լինի Արցախն էլ այդ ճակատագրին կարժանանար, եթե ժողովուրդը չկանգներ, իր պահանջը չներկայացներ։ Այո, շնորհակալություն պարոն Հարությունյան, մենք ավարտեցինք մեր զրույցը, ժամանակը սպառված է։ Ես էլ շնորհակալ եմ հրավերի համար, թող այսպիսի հանդիպումներ, այսպիսի զրույցներ, ինչքան շատ ենքան շահեկան մեր ազգի համար, մեր պատմության համար, մեր ամեն ինչի համար։ Շնորհակալություն։ Պարզ երես կլինենք հետո եւ պատմության առաջ եւ մեր ժողովրդի։ Այ ես ասում եմ, ենքան ուսուցիչներ ենք ունեցել, մեկը մի անգամ մեր շրջապատի մասին, մեր անցյալների մասին, երկտող եթե գրած թողած լինեին, այսօր արդեն մենք ոտու ձեռքի ընկած չենք լինի։ Շնորհակալություն պարոն Հարությունյան, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ ես զրուցում էի հին շիրմաքարերի արձանագրություններ ուսումնասիրող Հրաչիկ Հարությունյանի հետ, կհանդիպենք մեկ շաբաթ հետո։